Երևանի առաջին ու վերջին դելֆինարիումը, որը բացվել էր 2 տարի առաջ, ապա մոնտաժվում է։ Բնապահպանները դեռ այն ժամանակ էին ահազանգում, դելֆինները Հայաստանի կլիմային չեն դիմանա։ Նրանք փորձաքննության համար դիմեցին Միացյալ Նահանգների մասնագետներին, եզրակացությունը հաստատեց մտահոգությունը։ Դելֆինները չեն կարող ապրել ոչ ծովային ջրում, եւ նրանց գոյատևումը շատ կարճ կտևի, մաքսիմում 2 տարի, ինչը եւ տեղի ունեցավ։ Բնապահպանների ահազանգը, ինչպես նշում են, իրենք լուրջ չընդունեցին քաղաքապետարանն ու բնապահպանության նախարարությունը, իսկ դատարանում վիճարկվեց հայցի օրինական հիմքը։ Նրանք ասում էին, այն տարածքը, որ զբաղեցնում է դելֆինարին, չի անցնում 1000 քառակուսի մետր։ Իսկ Հայաստանի Հանրապետության օրենքով, եթե 1000 քառակուսի մետրից ավելին է, նոր պետք է փորձաքննություն անցնի։ Հայցը մերժվեց, բայց բնապահպանները տեղի չտվեցին, հետևելով դելֆինարիումի գործունեությանը, նկատեցին թերություններ։ Դելֆինները խնամող չունեին, միայն բաժեսնողներ էին, իսկ ավազանում սովորական քլորացված ջուր էր։ Դելֆինը չի կարող գոյատևել քլորացված ջրում, իսկ ինչ ջուր կարող էր առաջարկել դելֆինարիումը։ Իհարկե, սովորական այն ջուրը, որ բոլորս խմում ենք, որոշակի ավելացումներով։ Դելֆիններին մի անգամ նաև հյուրախաղերի էին տարել, սա պաշտոնապես, բնապահպանները ասում են, պարզել են, որ հյուրախաղեր չեն եղել։ Ուժասպար դելֆիններին տարել էին Ուկրաինա առողջ դելֆիններով փոխարինելու։ Այս անգամ էլ փակումից հետո, ըստ բնապահպանների, դելֆիններին տեղափոխել են Կատար վերականգնողական փուլ անցնելու համար։ Բնապահպաններին նաև հետաքրքրում է, ինչպես են Հայաստանի սեփականություն հանդիսացող դելֆիններին երկրից դուրս տարել առանց հիմնավոր եզրակացության։ Հիմա նամակ են պատրաստում CTS կազմակերպության հայաստանյան ներկայացուցչության համար, ասում են, կանգ չեն առնելու։ Աննա Գրիգորյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։